Պարոն Գաբրելյան։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան։ Նախ պետք է ասեմ, որ չնայած համանրության պահանջն ենք կատարում, բայց այնուամենայնիվ այս ձևաչափը չեմ կարծում, որ այդքան էլ արդյունավետ է, բացատրեմ, թե ինչու ուստիս։ Ես էլ այն աշխատանք արել, բայց փաստացի հարց ու պատասխանը այդ թվում նաև տիկին հարգելի գլխավոր դատախազի ՍԵՄ նկարագրից, ես որոշակի հակասություններ եմ լսել ինձ համար, դրա համար շատ հարցեր ունեի, բայց չեմ կարա այդ բոլոր հարցերը հիմա տամ, որտեղ արդեն ըստ էության իմաստ չկա, մինչև ես ինքս մի հատ չվերանայեմ։ Ես զուտ մի հարց կտամ, բայց միշտ դա, բայց ձևաչափը ըստ պրիչում հազարներով, դե ձևաչափը այն տեսանկյունից, որ պետք է շատ ավելի խորքային եւ այդ թվում նաեւ ինչու ոչ անհատական կետարկետ խոսել, այդ թվում նաեւ այն բովանդակության շրջանակում եւ ինչու նաեւ ոչ անձերը մատնանշելով, որտեղ տարբեր բովանդակության խնդիրներ կա, էլի։ Ես մի հարց կտամ վերջում, բայց մինչ դա պետք է հիմնականում ասեմ երկու բանը։ Առաջինը, որ ես գործընկերներիս այս նախնական ձերբակալվածների թվի մասով մտահոգությունը միանշանակ կիսում եմ, անկախ նրա ամեն ինչից, միևնույն է, այս թիվը շատ մեծ է։ Եվ ես տարբեր հաղորդումների, բացատրությունների, հաշվետվությունների մեջ անընդհատ առնչվում եմ մի բառի, որը որ հնչում է հետևյալ՝ ծանրաբեռնվածություն։ Հարգելի տիկին Վարդապետյան, այդ ծանրաբեռնվածության մասով ես պետք է հակադարձեմ հետևյալը, որ չկա ավելի ծանրաբեռնված մարդ Հայաստանի Հանրապետությունում իր աշխատանքային պարտականությունների եւ գործառույթի մեջ, քան ազգային ժողովի պատգամավորները։ Ամենածանրաբեռնվածը մենք ենք ըստ էության, եւ երբ որ այս հաղորդումների կամ հաշվետվությունների մեջ լսում եմ, կոնկրետ ձեզ չեմ ասում, այդ տվյալ պարագայությունը ձեր մոտ էլ կար, բայց քնիչների աշխատանքի մասով, բայց այդ շատ հաճախ հնչող պատասխանը ծանրաբեռնված ենք, այդ տեսանկյունից դա չի կարող հիմնավորում լինել այս կամ այն աշխատանքի կատարելիս որպես արդյունավետ կամ անարդյունավետության արդարացում։ Ես մի հարց կտամ ձեզ, ես ինձ խնդրում եմ ինձ բացատրեք, և քանի որ ես իրավաբան չեմ, ես հարցը նախապես իմ համար տնային աշխատանքի մեջ գրել եմ, բառացի կմեջ բերեմ, ինչ եմ գրել։ Ես խնդրում եմ, մենք նոր քրեական դատավարության օրենսգիրք ենք ընդունել, որտեղ որ բազմաթիվ դրույթներ կա, որոնք որ բարելավող են ըստ էության, այդ թվում նաև ալենտրանքային խափանման միջոցի մասով։ Ես ինձ խնդրում եմ, դուք ինձ բացատրեք, ինչու է դատախազությունը վերաքննիչ դատարանում նոր քրեական օրենսգրքով նախատեսված ալենտրանքային խափանման միջոցների կիրառումը, որոնք որ բողոքարկում է այն գործերով, որոնք որ դատարաններում քննվում են 5 քրեական օրենսգրքի հիման վրա հարուցված։ Շնորհակալություն։ Խնդրեմ, քրեական դատավարության օրենսգիրքը գործում է տվյալ դատավարական գործողության, փորձեմ շատ մարդկային լեզվով բացատրել, կատարման պահին։ Ենթադրում եմ հարցը իրավաբանի հետ քննարկած եք ներկայացնում։ Այո, մենք բողոքը ներկայացնում ենք վերաքնիչ դատարանում նոր քրեական դատավարության օրենսգրքի գործողության ժամանակահատվածում։ Եթե քրեական օրենսգիրքը, նյութական օրենսգիրքը գործում է արարքի կատարման պահին, այսինքն անկախ նրանից հին, նոր եւ այլն, արարքի կատարման պահին գործող օրենքն է, քրեական դատավարության օրենսգիրքը այս կանոնից տարբերվում է եւ ինքը ասում է կոնկրետ դատավարական գործողության կատարման պահին։ Բացառությունը քրդատում նախատեսված է միայն այն վարույթների համար անցումային դրույթներով, որոնք դատարանում արդեն սկսվել են հին քրեական դատավարության օրենսգրքի պայմաններում, իմաստը որն էր, որ դատավարական դիսոնանս չառաջանա, այնտեղ տարբեր ինստիտուտներ էլ կան, դատարանում սկսված ըստ էության քննությունը ավարտվի հին քրեական դատավարության օրենսգրքով։ Մնացած ընդհանուր կանոնը ռետրոսպեկցիայի հետադարձության քրեական դատավարության օրենսգրքի տարբերվում է, եւ այստեղ կոնկրետ դատավարական ակտի կատարման պահին գործող քրեական դատավարության օրենսգիրքն է։ Մենք բողոքարկում ենք ակտը 2023 թվականի մարտի 2-ին,
Ուրեմն 2023 թվականի մարտի 2-ի քրեական դատավարության օրենսգրքով ենք առաջնորդվում։ Ավելին ասեմ ձեզ, դատարանները նույնիսկ էլ ավելի հեռուն են գնում, եւ եթե մենք բողոքարկում ենք հին դատավարության օրենսգրքում ըստ էության քննվող վարույթներով, իրենք միևնույնն է նոր քրեական դատավարության օրենսգրքի վարույթների շրջանակներում են մեր հարցադրումները քննարկում։ Այսինքն՝ տվյալ պահին գործող քրեական դատավարության օրենսգրքի կարգավորումներով այդ քրդատի անկախ մեր օրենսգրքից, այսպես ասած, ոսկե կանոնն է։ Ինքը տարբերվում է քրեական օրենսգրքի ռետրոսպեկցիայից։ Հուսահատված բոլոր դատավարական օրենսգրքի։ Ինչի՞, որտեղ ինքը դատավարական օրենսգրքի կանոնը, պրոցեսը միշտ այդ պահին գործող դատավարական օրենսությամբ առաջնորդում բացառության որոշ։ Անդրադառնալով ծանրաբեռնվածություններին, երբ որ դուք խոսում եք, ես փնտրում եի այդ թվաբանությունը, որը որ մեջ բերել էի, ես դրանից լրիվ համաձայն եմ։ Օրինակ հա, ճիշտ եք։ Ուղղակի ուզում եի վստահելնել, որ բան չեմ անում։ Մեր մասով, օրինակ, ու ես ինքս չգիտեմ, իմ աշխատանքի ձևաչափը այնպիսին է, որ իմ աշխատաժամանակը սկսվում է շատ ուշ եւ ավարտվում է շատ ուշ։ Շատ շուտ եւ ավարտվում է շատ ուշ։ Այս առումով գոնե իմ կողմից ղեկավարվող կառույցի հետ կապված բոլոր բացատրությունները, որ ծանրաբեռնված են, եթե դատախազներին հարցնեք, բոլոր միանշանակ ասել են, որ չի անցնում։ Ես ինքս շատ ներվայնանում եմ, երբ որ ինձ ասում են ծանրաբեռնված եմ։ Ծանրաբեռնված ես, ուրեմն մի բան լավ չես կազմակերպում։ Ես այդպես եմ հասկանում երևույթը, դրա համար սա չներկայացրեցի որպես ներողություն, վատ աշխատանքի, ես ա ներկայացրեցի, որ կան բաներ, որ մենք օբյեկտիվորեն չենք կարողանում հաղթահարել։ Հիմա հանձնարարություններ ենք տվել, օրինակ, էլի որևէ մեկին, որևէ բանում չմեղադրելով։ Չարված հետ է գալի, նորից սկսվում են բանավոր քննարկումները, ինչի կատարված չի։ Այդ ժամկետների պատասխանատուները մենք ենք, այդ դատարանում որակի պատասխանատուները մենք ենք, եւ բնականաբար մենք ամենաշատն ենք հետաքրքրված, որ այդ վարույթները երկար չտևեն։ Ինչքան վարույթը երկար է տևում, ինչքան շատ այդ վարույթը քննարկվում, այնքան ինքը ավելի խոցելի է դառնում, այսպես ասեմ։ Դրա համար համաձայն եմ ձեր հետ, ու ես ինքս էլ մեր համակարգի ներսում ամեն ինչ անում եմ, որ ես բացատրությունը չհնչի, պետք է համատեղ մտածենք ընդհանուր առմամբ ոնց ենք անում, որ այդ բացատրությունը չհնչի։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն։ Ես տեսեք, արձագանքում եք, ես էլի դες մտած հարցեր եմ ծակում, ես հա որ խոսամ կստացվի ելույթ եմ ունենում, բայց ելույթ չեմ ուզում ունենալ։ Ես այդ ալիանտրանկային խափանման միջոցների մասով ես հատուկ նշեցել եմ, ես հասկանում եմ, որ խնդիրը ինչի մեջ է։ Եթե դուք շատ ճիշտ եք ասում, դուք իհարկե որևիցե բանին իրավունք ունեն քաղաքական գնահատական տալ, բայց այնուամենայնիվ մենք որպես ազգային ժողովի պատգամավորներ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առջև քաղաքական պատասխանատվություն են կրում, եւ շատ դեպքերում լինում են իրավիճակներ, ինչի՞ ասում շատ դեպքերում, որտեվ այդ հիմա որ այդ իմ տնային աշխատանքի մեջ խորանամ, օրինակ ստեղ մատնանշվածա, որ օրինակի համար խոշտանգումից խոսացիք, 5 խոշտանգման գործ գնացել է դատարան, եւ այդ թվում մենք նաեւ մատնանշում ենք, եւ ի սկզբանե էլ Տիկին Վարդապետյան ձեր ընտրությունների ժամանակ տենց մի հատ պայմանավորվածություն կա, որը որ կարծում եմ ձեր նաեւ սկզբունքային դիրքորոշումներ, որ մենք շեշտադրումը պետքա դնենք դատախազության կատարված այդ թվում եք քնչական մարմինների որակական աշխատանքի հիման վրա, բայց ես օրինակ հիմա այս անուն չեմ տա ամեն դեպքում, որովհետև 99%-ով գիտեմ, բայց պետքա 1%-ն էլ լրացնեմ ինձ համար, բայց զուտ ես տենց դեպք գիտեմ, որտեղ որ մարդը, որը որ իր վրա եղել է խոշտանգումով հոդված, որը որ գնացել է դատարան, ու երկրորդ թե երկրորդ նիստի ժամանակ այդ հոդված միանգամից ոնց որ էլ չի եղել, էլի իր վրա։ Ես տենց տեղեկությունն եմ, բայց կճշտեմ հիմա, հա էլի տենց բան չանեմ։ Եվ այնու ամենայնիվ ինչ եմ ասում, որ ստեղ այս ձևաչափը որքան էլ կարևոր է, բայց էլի բավականաչափ չի այնուամենայնիվ, լիագումարի ժամանակ է բավականաչափ չի, պետքա հավանաբար տենց ոնց ասեցիք այդ բառը, կորելացիա անել նաև աշխատանքային կարգով, եւ այնուամենայնիվ ես ինչու եմ ես հարցը տալ այդ խափանման միջոցների այլ ընտրանքային հետ կապված, որովհետեւ անկախ մարդկանց անուններից, եւ դուք շատ մի հատ էլ հետա, ես լավ հիշեցի, շատ հետաքրքիր բան ասեցիք պարոն Նազարյանինի պատասխանը, ինչը ես քիսում եմ, եւ դա իմ մոտ իրականում ավելի շատ մտահոգություն առաջացնում, երբ որ պարոն Նազարյանին ասում եք, որ պարոն Նազարյան, ես խեք էս անունները տալիս, բայց ինչքան գործ կա ուտե իրականում,
ասենց մի հատ խնդիր է ծագում։ Պարոն Նազարյանը իր արդարության տեսանկյունից խոսում է անարդարությունից, ինչը որ չի բացառում, որ պարոն Նազարյանը իրականում ճիշտ է, ի վերջո ճիշտ դուրս գա, ասենց ասենք։ Բայց ինչու՞ այստեղ խնդիրը, պարոն Նազարյանի որդին ունի հայր, ևս պարոն Նազարյան, մեկ այլ մարդ ունի մեկ այլ հնարավորություն, շրջապատն եւ այլն։ Եվ երբ որ մենք քանակից ենք խոսում, ես պատկերացնում եմ, բայց ինչքան մարդ կարա լինի, որ ոչ հնարավորություն ունենա, ոչ շրջապատ ունենա աստեղության, եւ իրականում իրավապահ համակարգի հետ շփվելիս անգամ տարական գիտելիք կարա չունենա ինքն իրան ոնց պետք է պահի, եւ ինչու՞ ես սա ասում, որտեղ է ձերբակալությունը, ի՞նչ ամեն դեպքում ձերբակալությունը ցանկացած մարդ համար ստրես է, ցենս թենենս անկախ ամեն ինչից էլի Պարզա 72 ժամ է, բայց ստրես է ամեն դեպքում, եւ այդ մտավախությունը կա դին մարտապետցան։ Ես որ ելեմ ասում եմ, ես իրականում ձեր հաղորդումը տենց հնարավորինս մանրամասն իմ ոչ իրավաբան գիտելիքների շրջանակներում, այդ թվում նաեւ իրավաբան եւ նախկին իրավապահ մարմիններում իմ աշխատող ծանոթներից հետ փորձել եմ ուսումնասիրել, բազմաթիվ հարցեր ունեմ իրականում, բայց հիմա իմաց չկա այդ հարցերը տամ, որովհետև ըստ էության անգամ եթե պատասխաններ ստանամ, ես կրկին ճշգրտման կարիք եմ ունենալու, որքանով է ձեր պատասխանը ինձ բավարարելու, թե ոչ, եթե շատ երկարացրեցի այն ամենայնիվ, շնորհակալություն կներեք։ Դեմ դին վարդապետյան, եթե կարիք կա արձագանքելու, բայց ձևաչափը կապված պարոն Գաբրիել, մենք պատրաստ ենք ձեր առաջարկները լսելու, եթե օրենք շրջանակներում տեղավորումը, խնդրեմ։ Երբ որ մենք խոսում ենք ձերբակալման մասին, շատ կարճ եմ ուզում ասել, ոչ մի պաշտոնատար անձ չի գնա եւ առանց առնվազն կասկածի հանցագործության վերաբերյալ որևէ մեկին չի ձերբակալի, որտեղ դրա հետևանքները այդ պաշտոնատար անձի համար շատ ավելի ծանր են, քան դուք կարող եք պատկերացնել։ Դրա համար, երբ որ մենք անընդհատ այսօր քննարկում ենք, մարդիկ մասնակցում են ակցիային, մարդկանց ձերբակալում են, չէ, մարդիկ անում են քրեական օրենսգրքով արգելված առևույթ հանցագործություն, այդ մարդիկ ենթարկվում են դատավարական հարկադրանքի միջոցի, ոչ մեկի համար ինքնանպատակ չի դա։ Եթե մենք հիմա պատկերացնում ենք, որ այ իրավապահ համակարգին կներեք շատ հաճելի այդ ամբողջ process-ը եւ դա պետք անել, չէ, բայց այդ իրավապահ համակարգը եթե չարձագանքի արագ այդ իրավիճակին, մենք արանք ունենանք շատ ավելի ծանր հետևանքներ։ Եվ ձերբակալումը այդ անհրաժեշտ միջոցն է տվյալ իրավիճակում արագ արձագանքելու եւ ցույց տալու, որ կամ նա կենցաղային օրինակը բերեմ, որ մեկը մեկին դանակով հարվածի, օրինակ եմ վերում, ամենա կենցաղային օրինակն եմ վերում։ Դրա համար այդ արագ արձագանքման մեխանիզմը ինքը կիրառվում է։ Եվ տվյալ իրավիճակում, երբ որ ես խոսում եմ գործերի մասին, այդ նույն, ես խնդրեմ դուք ճշտեք ձեր ասած տվյալը, որովհետև եթե նման իրավիճակ լիներ, առաջինը ես ես վստահեցնում գլխավոր դատախազությունում էր դրա մասին արձագանքվելու, որովհետև խոշտանգումները գլխավոր վարչությունում է քննվում եւ հսկվում է գլխավոր դատախազությունում։ Այս մասով, տեսեք, շատ կենցաղային լեզվով կարող է լինի ձեզ տված ինֆորմացիան եւ չհամապատասխանի այն վարույթում առկա տվյալներին, որոն որ կա։ Դրա համար ասածս ինչա, հետևանքը, որը որ ոչ օրինաչափ դատավարական հարկադրանքի համար է, շատ ավելի ծանր է այդ պաշտոնատար անձի համար, ու այդ պաշտոնատար անձին ինքնանպատակ չեն դա կիրառում։ Կխնդրեմ մեր հաղորդումն ընթերցելիս, մենք աշխատել ենք մաքսիմալ հասկանալի հայերեն լեզվով գրել դա, կներեք, եթե ինչ-որ բաներ դեռևս հասկանալի չի, բայց մասնագիտական որոշակի տերմիներ կա պիտի օգտագործենք, խնդրում եմ այդ դրամաբանությամբ նայեք, այսինքն հանցագործությունների կանխարգելման դրամաբանությամբ էլ նայեք, ինքը հոմենակ հանցագործությունների արձագանքման տեսանկյունից չի, նաև կանխարգելման տեսանկյունից է։ Եվ ես նշեցի, թե ինչքան անձ է նաև բաց թողնվել, այսինքն այդ պրևենտիվ գործառույթը իրականացվել է։ Կներեք, եթե երկար հնչեց, ուղղակի ուզում էի նաև առիթն օգտագործել։